Նացնում եք Արտաշատում քաղաքապետ եղած ժամանակ, հիմա այլևս չեք իրականացնում, խոսքը նաև վերաբերում էր բարեկորցական, եթե չեմ սխալվում, տրանսպորտին։ Իսկ հիմա կարող եք դուք տեսնել աշխատում է տրանսպորտը, թե չէ։ Այսինքն սուտ են տեղեկությունները։ Բնականաբար։ Իսկ ով է շահագրգռված այդպիսի տեղեկություններ տարածել ըստ ես նաձը չեմ կարող ասել։ Այսինքն այն նախագծերը կամ այն աջակցությունը, ինչ որ մենք արել ենք, ինչ նախագծեր արել ենք, ինչ բարեգործական ծրագրեր արել ենք, հիմա էլ շարունակում են որևէ բան էլ կապ չունեն։ Նոր քաղաքապետի հետ ինչպիսին է ձեր հարաբերությունը։ Ուրեմն նորմալ հարաբերություն են։ Ձեր ընկերն է եղել։ Շատ վաղուց ճանաչում եմ, նորմալ հարաբերություն ունենք։ Այնուամենայնիվ ի վերջո ինչի տեխնացու չառաջադրեցիք։ Ես այդ հարցին պատասխանեցի, որ առաջարկված տեխնացու մեզ համար ընդունելի տեխնացու է։ Ինչ արդյունք ունելի։ Պարոն Աբրամյան եւ Կրկին Մամուլի հրապարակումների համաձայն ձեր եւ Ծառուկյան Դաշինքի առաջնակագիծ Ծառուկյանի հարաբերությունները պատացել են, որքան ամս անգամ պատասխան միաբանություն։ Չեմ համապատասխան։ Այսինքն շարունակվում է լավարարությունը։ Այո, բնականաբար։ Պարոն Աբրահամյան, եւ նաեւ ձեր ասած 2 րոպեն լրացել եմ։ Վերջին հարցը, նախկին վարչապետը ինչով է զբաղվում եւ արդյոք քաղաքականություն վերադառնալու։ Այդ հարցին չեմ կարող պատասխանել, իսկ ինչով է զբաղվում, ինքը շատ զբաղմունքներ ունի, զբաղվում է։ Շնորհակալ եմ ձեզանից։ Ձեզ։ Ջոկ։